Այսօր մեր ճեպազրույցի ընթացքում ենք անդրադառնանք երեք հարց ու պատասխանին հնչած որոշ հարցերին և ակնհայտ իրականության չհամապատասխանող պատասխաններին, ինչպես նաև կփորձենք որոշակի ներկայացնել այն իրավիճակը, որը ստեղծվել է Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետությունը ժամանակավոր անեքսիա ենթարկելուց հետո։ Նախ եւ առաջ մի քանի խոսք այսօրվա սպասվող հանդիպման մասին Գրանադայում։ Ինչու հանդիպումը ձախողվեց, ինչու չկացավ հանդիպումը։ Հիշեցնենք, որ ադրբեջանական ագրեսիայի օրերին Փաշինյանը ուղերձով դիմեց եւ ասեց, որ ինքը պատրաստ է ինչ որ թուղթ ստորագրի։ Դա նախորդել էր Հայաստանի իշխանությունների բավականին հստակ ազդանշանը Ադրբեջանին, որ իրենք որևէ կերպ չեն մասնակցելու ադրբեջանական ագրեսիայից հայերին, հայ ժողովրդի մի հատվածին պաշտպանելու։ Այսինքն Արցախը թողելու են ադրբեջանցների բսկտմանը։ Եվ այդ այցին, որ պատրաստ են թուղթ ստորագրել, հիշում եք, այսինքն դա նշանակում է Արցախը կտանք հանուն ինչ որ թղթի։ Հավանաբար հույս ունեին, որ Ադրբեջանը իր արյան ծարավը կհագեցնի միայն Արցախով։ Բայց երեկվա Ալիևի դեմարշը նշանակում է, որ իրանք միայն Արցախով չեն բավարարվելու և լրացուցիչ պահանջ են ներկայացրել Հայաստանի իշխանություններից, ճիշտ այն, ինչի մասին, որ մենք տարիներ ի վեր զգուշացնում ենք, որ միայն Արցախը զոհելով կամ Արցախը խժռելով Ադրբեջանը չի բավարարվի։ Ամենայն հավանականությամբ առաջնային պահանջը եղել է անկլավները, այսպես կոչված, որի լեգիտիմությունը Ադրբեջանին տվել է, լեգիտիմությունը չակերտավոր խնդրեմ հաշվի առնենք, կամ բերանը լեզու է դրել Փաշինյանը, խոսելով իամ իր խմբակը, իր խմբակցության անդամները, ասելով, որ այդ անկլավը կա, երևի կհիշեք, որոշ քարտեզներ Երևանում հրապարակվեցին, փողոցներում կախվեցին, որտեղ սա մեր քարտեզի մեր տարածքի վրա անցքեր կային։ Հնարավորականությամբ դա ա եղել, իհարկե անցքի խնդիրն ա եղել, որքան էլ որ Իրանը չհերքի, որ համաձայնվել է, որ երկաթգծի մի ճյուղ անցնի իր տարածքով, ռեպարացիաներն են, վերջերս արևմտյան Ադրբեջանի, իրանք Հայաստանն այդպես են կոչում, համայնքների միությունում համագումարը տեղի ունեցել է, մարդիկ ասում, որ 300 համայնք պետք է Հայաստան վերադառնան, նո մեր տերմինաբանության բնակավայր։ Այնպես որ, եթե Փաշինյանը կարծում էր, որ կտա Արցախը կփրկի Հայաստանը, մենք տեսնում ենք, որ դրանով Ալիևը չի բավարարվի և այս դեմարշը դրա հետևանքն է։ Եվ մյուսը, որ ասում է փաստերի աղճատումը, տեսեք, ինքն ասում է, այո, ես Տիկին Գալստյանի հարցինի պատասխան ասեց, հա, ես պատրաստ էի, ինքն ասում է, մի հիշում եք, 10-22 թվին ասում են միջազգային հանրությունն էր մեզ հորդորում, հիմա ասում է, ես իջացրեցի, Արցախի իշխանությունները բարձրացրեցին։ Ինքը խոսեց նշաձողի մի փոքր իջեցման մասին 22 թվականի ապրիլին, Արցախի իշխանությունները մի գուցե օգու խորքում դժգոհ էին, բայց չարտահայտվեցին, հնդիմությունը արտահայտվեց, 22 թվականի հոկտեմբերի 6-ին, իսկ այսօր 365-րդ օրն է, տարին փակվեց, ինքը ճանաչեց Արցախի նկատմամբ Ադրբեջանի գերիշխանությունը չունենալով որևէ իրավունք համաստանի ներքին օրենսդրություններ դարձնելու, համ Արցախի ժողովուրդը չէր լիազորել, էլի իշխանությունները չընդվզեցին Ղարաբաղի, կրկնեց մայիսին, էլի իշխանությունները չընդվզեցին, խոսքը գնում էր Արայիկ Հարությունյանի մասին, բայց միջազգային որևէ կոնսոլիդացիա տեղի չունեցավ։ Կան հերթական ձախողումներ այսօրվա իշխանությունների։ Տիկին Գալստյան, Արթուր Խաչատրյանի այս հաստատումներին, գիտեմ, որ շտապում ենք հարցերի հարցոպատասխանին, բայց ես կուզեի նաև շատ կարևոր երկու հաստատում անել։ Այն, ինչ տեղ ունեցավ Արցախում ցավալի բառը մեղմ է գործածելու համար, իրականությունը ցեղասպանականներ և 21-րդ դարում ցեղասպանվելու, հայոց պետականության պայմաններում ցեղասպանվելը
ողբերգությունից անդինե նաև Խարան, մեր Հայաստանի Հանրապետության վրա։ Եվ գիտեք, այդ նշաձողը իջեցնելը եւ պրահանելը իրականության մեջ Նիկոլ Փաշինյանը խորապես հանցագից է եւ մեղսագից եւ քաղաքական պատասխանատվություն է կրում ցեղասպանության համար։ Եվ ամենակարևորը, երբ որ դու իջեցնում ես, ես ուղղակի մեկ անգամ եւս ուզում եմ հաստատել սա, հաստատենք, որ երբ իջեցնում ես նշաձողը եւ երբ որ Պրահայում հայտարարում ես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, միջազգային հանրությունից չունենալով Լեռնային Ղարաբաղի կամ Արցախի ազգաբնակչության անվտանգության որևէ երաշխիք եւ մեխանիզմ, այն երկբա է, որ դու տեղի ունեցած ցեղասպանության մեղսակիցն ես եւ քաղաքական պատասխանատվությունը ամբողջությամբ օրվա իշխանության վրա է, անկախ նրանից, թե իրեն բնորոշ ճամարտակությամբ, սադրանքներով, ստով, արդեն 4 տարի մեզ բոլորիս ուղակի զզվեցրած այս վարքագծով, ինչպես կփորձեն արդարանալ։ Եվ նաև շատ ակնհայտ էր, որ Նիկոլ Փաշինյանի զուգահեռ քաղաքական մեծամասնության պատգամավորները բոլոր միջազգային հարթակներում, բոլոր հնարավոր դեպքերում հայտարարում էին Ադրբեջանի տարածքային ամբողջականության ներառյալ Արցախի մասին։ Եվ ուրեմն այս իրականության մեջ որքան բովանդակությամբ զրո պետք է լինել, էլ չասեմ ոչ բարոյական հայտարարելու, որ այս վերջին 5-4 օրվա Արցախում իշխանության, քաղաքական իշխանության պատասխանատվության վրա նետել սա։ Ես չեմ ուզում շարունակել, որովհետև ամեն ինչ ասված է, եւ ցեղասպանության մեկ անգամ եւս եմ հաստատում եւ կրկնում, ցեղասպանության հանցագիցը, մեղսագիցը եւ քաղաքական պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է եւ այն իշխանությունը, այն խմբակը, կփակոչվող խմբակը, որը Հայաստանում իրականացնում է իշխանություն։ Ես մի բան եմ ավելացնեմ, իրենք անընդհատ հղում են կատարում Ալմատայի հռչակագրի վրա, ասելով, որ դրանով դա է Հայաստանի կադաստրեի վկայականը, դրանով են Հայաստանի սահմանները որոշում։ Երբ իրենք հղում կատարեցին այդ փաստաթղթի վրա հոկտեմբերի 6-ին, դրանից հետո որևէ երկիր ասեց, դե Ադրբեջան փաստաթղթ հավաքի Հայաստանի տարածքից դուրս արի, կամ Ադրբեջանը պատրաստակամություն հայտնեց, կամ դրանից հետո Նիկոլ Փաշինյանն ասեց, դե Ալիև հաստատել ես, որ Ալմատայի հռչակագրի հիման վրա պետք է կառուցեն մեր հարաբերությունը, դե փոսոպսեքը թավակի գնա։ Ինքն էլ է հասկանում, որ դա ընդամենը խաղալիք է, բլեֆ է, սուտ է, որով կարող է այստեղ երեխեքին խաբի։ Լուրջ մարդկանց թե Հայաստանում, թե դրսում որևէ մեկին չի կարող դանով խաբի եւ որևէ մեկը չի հաստատել, որ այդ Ալմատայի հռչակագիրը իրանից ինչ-որ մի բան ներկայացնում է։ Եթե կարելի է, հա, երկու հաստատում եմ կուզենամ անել։ Առաջինը վերաբերում է Ադրբեջանի ագրեսիային, դեռևս 44 օրյա պատերազմի ընթացքում է, պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը ի դեմս Նիկոլ Փաշինյանի հնարավորություն ուներ մի շարք միջազգային հարթակներում բոլոր բարձր մակարդակի հանդիպումներում բարձրացնելու Ադրբեջանի իբրև պատերազմական կամ ռազմական հանցագործի մասին, ուրեմն այս պահանջատիրությունը երբեք մենք չլսեցինք Հայաստանի պաշտոնական իշխանությունների մասին, Ադրբեջանի ռազմական հանցագործ լինելու մասին որևէ հայտարարություն։ Իրականության մեջ այն ողբերգությունը, ինչին բախվեց Հայաստանը, մեկ պատասխանատու ունի, օրվա քաղաքական իշխանությունը իր զրոյական կետից սկսած բանակցային գործընթացով, արտաքին հարաբերություններով, ներքին պարակտություններով այդ գնահատականները տվել ենք, ժամանակը դրա վրա չծախսեմ, բայց ես կուզենամ նաև միջազգային իրավունքի եւ միջազգային ինստիտուտների, միջազգային կազմակերպությունների մեղմ ասած անգործության եւ բարոյական ու քաղաքական մահվան մասին նաեւ խոսել, որովհետեւ մի շարք միջազգային փաստաթղթերով եւ հատկապես Հելսինկիի եզրափակիչ ակտով հակամարտությունները ուժով կամ ուժի սպառնալիքով լուծելը անթույլատրելի է։ Եվ մինչև Նիկոլ Փաշինյանը մեր բանակցային փաստաթղթեր, բանակցային ընթացքում նվազագույնը 4-ից 5 ՀՀԿ Միսկի անդամ երկրների 4-ից 5 հայտարարություն կա, որտեղ ամրագրված է ազգերի ինքնորոշման իրավունքը եւ ագրեսիայի ճանապարհով
conflictă luțelu an handur joga canețiune. Ăsta e uțan, e sunt naiv. Nicol Pașiniani, spes pohan sumov, miceaz gain handurit, naiv, handurițiune, lărume, e handur jelie, hamarum, agresia aici anaparov, conflicti, spes asa sluțumă, vor vedea și peste test numai gaza in hamadainuțiune, e vreme uțan, e vantam iercărneri hamar și a tavelit tanke. Parza pe smecan cam e vesa asta tot nerecat arenc. Ivan Stenkarac.